Բարի երեկո, սիրելի հեռուստադիտող։ Ում ինտելեկտն է ավելի ցածր, քան Մարինյան իջվածքը։ Ում զարգացումն է մնացել էվոլյուցիայի առաջին փուլում։ Ում գիտելիքներն են ցամաքել այս շոգերից։ Այսպես կարող էր սկսել թույլ օղակը։ Իսկ մենք երջանիկ, ուրախ եւ բարձր տրամադրությամբ ասում ենք. եթերում այլ կերպն է։ Բրավո! Շնորհակալություն, շնորհակալություն։ Այսօր ես ունեմ ինձ շատ հարազատ հյուրեր, կարելի ասել ընտանիք, կարելի է չասել ընտանիք։ Ներկայացնեմ իմ այսօրվա հյուրերին։ Իմ այսօրվա հյուրն է Զիրոյանը։ Այլ կերպ ասած, թե աղջիկ լինեի, նրա հետ կամուսնանայի։ Իր թիմակիցն է դերասան Նարեկ Ալեքսանյանը։ Այլ կերպ ասած, թատերական աշխարհում միակ մարդը, ում մասին բամբասանք չեմ լսել։ Նրանց հակառակորդ թիմում է դերասանուհի Թամարա Պետրոսյանը, այլ կերպ ասած, հումորի թագուհին, որովհետև իր ամուսինը հումորի թագավորն է։ Ով հասկացավ, հասկացավ։ Եվ նրա թիմակիցն է ռեժիսոր, դերասան, սցենարիստ Թելման Առաքելյանը։ Այլ կերպ ասած, տաղանդավոր մարդ, հանճարից 5 ավել, աշխարհում առաջինը իրան են նախանձել։ Թելման, ինձ թվում է արդեն չափերդ անցնում ես։ Ծափահարեք մեր հաղորդման սցենարիստ Թելման Առաքելյան։ Ո՞նց եք, ընկերներ։ Հրաշալի, հրաշալի։ Խանդավառված ենք։ Այո։ Այո։ Վեր պետքանա։ Այո։ Գոնե պատրաստ եք մեկ բառ գուշակելու ամեն փուլում։ Մի բառ։ Մեկ բառ։ Այո, այո, կարող եք։ Մեկ բառ, հա։ Ստացվել է մեկ։ Ես ներկայացնեմ առաջին փուլի կանոնները, առաջին փուլի կանոնները, որ դուք իրազեկվեք եւ սկսենք առաջին փուլը։ Մասնակիցներին տրվում են քարտեր, որոնցից յուրաքանչյուրի վրա գրված է 7 բառ։ Նրանք պետք է 1 րոպեում կարողանան թիմակցին բացատրել այդ բառերը այլ կերպ, չօգտագործելով բառարմատ կամ թարգմանություն։ Բացատրելիս քարտի վրա գրված բառերի հերթականությունը պահպանելը պարտադիր չէ։ Եթե քարտի բոլոր 7 բառերը գուշակել են, բայց դեռ ժամանակ է մնացել, կարող եք վերցնել հաջորդ քարտը։ Յուրաքանչյուր գուշակած բառ մեկ միավոր է։ Հրաշալի է։ Այո, շատ լավ, շատ լավ։ Հիմա պետք է որոշենք ով է սկսում խաղը, ով է լավ քար մկրատ թուղթ խաղից։ Ես չեմ անի, որովհետև մեր սեղանի շուրջ կա իգական սեռ, դա Տոմանը, եւ ես կզիջեմ, որպեսզի մենք կզիջենք Նարեկի վրա ես Նարեկին։ Քանի որ Զիրանը ճիշտ ասում, քանի որ մեր սեղանի շուրջ կա գեղեցիկ ծաղիկ, դրա համար եկեք մենք իրավունքը զիջենք Նարեկին։ Նարեկ եւ Տոմա, խաղացեք քար, մկրատ եւ թուղթ։ Ով հաղթեց, կորոշի։ Կորոշի ով է սկսում։ Տոմա։ Ես քեզ սենց եմ սովորացել։ Այ, սկսեք Տոմա։ Դուք սկսեք։ Հա, ես կարող եմ ձեր ընկեր Թելմանին, օրինակ, առաջարկել նա սկսի։ Դուք ուզում եք դուք սկսել, Թամարա։ Ես ռիսկեր եմ վերցնում իմ վրա այս պարագայում։ Շատ ապրեք, դե ինչ ինձ մնում է մաղթել լավ խաղ, տեսնենք թե ով այսօր կհաղթի այլ կերպում։ Մի րոպե, էլի հիմա այստեղից եմ վերցնում։ Չէ, այնտեղից։ Իհարկե, այդտեղից։ Չէ, այս հատ թղթերը վերցնում, թե մի հատն եմ վերցնում։ Մի հատ։ 1 րոպեն սկսված է, Թամարա։ Ահա, այն որ ամուսնանում են, որտեղ են գնում երկու հոգով։ Մեղրամիս։ Ապրես։ Մի մարդ հա, որ գնում է ներկայացումները նայում է, հետո իրա կարծիքն է ասում, դա ով է։ Քննադատ։ Չէ, դրա ավելի բարի։ Չէ, դա այդ թատերան ճիշտ է, վերջը փոխի։ Թատերա։ Մի րոպե, մի մարդ, որ բան չունի, գլխի մեջ ինչ որ բան չունի, ասում են հիմար, էդ ինչ է։ Անուղեղ։ Չէ, ասում են շատ, էս ինչ մարդ է, ինչ մարդ է։ Շատ դմբո, շատ։ Չէ, ընդհակառակը, որ ամեն ինչ գիտի։ Ամեն ինչ գիտի, գիտակ։ Արաքսը ինչ է։ Գետ, գիտունիկ։ Չէ, վա ինչ եք խոսում եմ, ինչ բան է։ Շարունակի, շարունակի։ Ասում եմ, ես ու այն տղան ինչ ունենք իրար հետ։ Մի րոպե։ Համակրանք։ Չէ, բանը ինչ ա գրել, մի րոպե, մի րոպե։ Կա մեր բանը, Բիբլիան ինչ լեզվով ա գրած։ Հայերեն։ Բիբլիան ինչ լեզվով։ Նայ, կա հայերեն, կա ինչ հայերեն, երկու տեսակի հայերեն։ Ահա, գրափառ։ Ճիշտ է, շարունակեք։ Ես եթե առևտուր եմ անում, հոմանիշը ծախում եմ։ Ստոպ, ժամանակը ավարտվեց։ Շատ վատ է։ Շատ վատ եք խաղում, Թելման, եւ շատ վատ եք բացատրում, Թամարա։ Ես Թատերագետ, Արաքս ինչ է գետ, թատերագետ։ Դուք լավ սցենարիստ եք, բայց վատ թիմակից այս պահին։ Դե ինչ, Նարեկ, ձեր հերթն է։ Այո։ Ես 1 րոպեն կտամ ու դուք սկսեք, ես ձեզ մաղթում եմ նույն ձև վատ խաղ, որ շատ չտխրեն։ Չէ, լուրջ չէ, ոնց։ Ես հաղթողի կողմից եմ։ 1 րոպեն սկսված է։ Սպիտակ բանա, կաթը չի մյուսն է։ Ալուր։ Չէ, բան է, հրթած բանն է, որ ասում է, կաթը չէ մյուսը դրա։ Տվորոգ, կաթնաշոռ։ Չէ, մյուսը հասարակը։ Պանիր։ Չէ, մյուսը։ Մյուսը ո՞րն է, մածուն։ Այո, շարունակեք։ Բանը, ասում է, ի՞նչն է ճեղքված տվել։ Բյուջեն։ Այո, որ ավտոյով գնում ես, կա աջ, ձախ, ուղիղ հետև, ո՞րն է։ Խաչմերուկ։ Ապրես։ Ճիշտ է։ Շարունակեք։ Բայց երկար է բանը։ Ո՞րը, ասա։ Չէ, ինչով են ներկում։ Բրցին։ Չէ, ասեցի, չէ, բառը ասել եմ։ Շարունակեք։ Բան անել, որ կպնում ես դրան։ Ի՞նչ է, ծաղիկ է, ի՞նչ է։ Աչքերդ փակում ես ու կպնում ես, այդ որ Փշաքաղվել։ Ինչն, որ կենդանին է հաչում։ Շունը։ Է, դրանով է, տառով է։ Շնջալ։ Ոտքերով Խաչ են անում, ոտքերով ինչ։ Թաթա տենց երգ ունի, է, ոտքերով, որ տենց գնում է, բայց դրա թաթայով է։ Որ դու գնում ես, ինչ ես անում։ Քայլ ալ առաջ, քայլ։ Չէ, ասա, քայլը առ, ասա։ Ստոպ, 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 ափսոս, քայլ առ քայլ։ Քայլ առ Ափսոս։ Բայց լավն էր, ի՞նչ դա ճեղքված տվել, բյուջե։ Այ, շատ լավ խաղացիք, ավելի լավ, քան Թամարա ինձ Ասում են մյուսը, որ մանր, մանր, մանր չի մածունը։ Մածունի մեջ բրդում են մածնապտուղ։ Ասում է, ինչ է Շատ լավ խաղաց։ Շոշափելն էր էն է։ Շոշափել է։ Շոշափել, այո, Շոշափել։ Շոշափել, շամպանսկի։ Շարունակենք, շարունակենք շրջանը։ Թելման։ Թելման։ Ես եմ։ Թելման, ձեր հերթն է։ Թամարա, դուք էլ լարում եք ուղեղը, որովհետև դուք շատ ինտելեկտուալ անձնավորություն եք, Թամարա։ Վայ, դե լավ էլի է։ Մի նեղվեք, սա ընդամենը խաղ է։ Տարոն ջան, նման բաներից մի ասեք։ Նորմալ խաղ է։ Գնա։ Դե ինչ, մեկ րոպեն սկսված է։ Այն որ շոյերը դասարում ես դրա մեջ երկու դուռ ա ունենում, ապրես, շները, հայկական շունը, հայկական շունը, ապրես, որ ձյան վրայով քայլում ես, տոտոշիկներդ ինչ արա, տոտոշիկների տեղը։ Ոտնահետք։ Ապրես, Ճիշտ է, շարունակեք։ Ընկել եմ, որտեղով քեզ եմ ման գալիս, Սարերով, ձորերով։ Հավելացնու, արանքը ճիշտ ես, երկու բառով ասա։ Սարեր, ձորեր։ Չէ, չէ, Արանքը կարճ, կարճ։ Սար ու ձոր։ Ճիշտ է, ճիշտ է, շարունակեք։ Բան, կինոյում, ասենք, այդ պահը անցավ, այդ ինչ անցավ, այդ որ Մոնտաժ։ Չէ, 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 այն որ 24 հատ կա։ Կադր։ Ահեն հայերեն։ Կադրը, կադրը չգիտեմ հայերեն։ Հայերեն, բան, Կադրը։ Ասեք ուրիշ Այն որ երկաթը ծեծում այ դրան ինչ են ասում։ Երկաթը տակ-տակ են ծեծում։ Այդ մարդուն ինչ են ասում։ Բանը, այդ մարդուն կուզնեց։ Հայերեն։ Հայերեն, այն օրը բանը, եռանկյունի մեջ որ կային այդ դասաները, բայց չեմ հիշում անունները։ Ստոպ, ստոպ, դարփին բառն էր, Տոման, բայց դրվագ բառը պետք է գուշակեք, կադր, դրվագ։ Կադրը դրվագ։ Տերևաթափը ինչի չբացատրեցիք օրինակ։ Տերևաթափ, երկրորդ բառը։ Թելմանը ունի տեսողության խնդիր։ Տեսնում ես մեզ, Թելման, ստեղ ենք։ Հելո, հելո։ Դե ինչ։ Պարոն հաղորդավար։ Դե ինչ, շարունակենք, շարունակենք, Զիրոյան, ձեր հերթն է։ Ես ձեզ մաղթում եմ լավ խաղ, գեղեցիկ ինչպես դուք եք։ Մեկ րոպեն սկսված է։ Բանը, կոնսերվատորիայում ինչ են սովորում անել։ Երգել։ Կարճ։ Երգ։ Ահա, ես գեղեցիկ ինչ ունեմ։ Աչքեր, աչքեր, մարմին, հա, կազմվածք։ Ճիշտ է, ճիշտ է, շարունակեք։ Բաղնիքում ինչով ես գլխի քսում, ձեռքեր լվանում, ձեռքեր լվանում։ Օճառ։ Ապրես։ Ճիշտ է։ Արա, զույգերի մեջ ինչ կա։ Գիրք։ Ապրես։ Ապրես, լավն է։ Ավետիք Իսահակյանի։ Աբուլալալայ։ Չէ, որտեղ որ ապրում է։ Ավետի, որտեղ ապրում։ Որտեղ որ ապրում է, ինչ է կոչվում դա։ Տուն, տուն թանգարան։ Ապրես։ Քո սիրած բառը, քո սիրած բառը։ Ասա, ասա գնաց ատեց։ Ասա, բանը կենդանի, փշոտ կենդանու առաջի տառով ասա։ Ողկու։ Ապրես։ Գնացինք։ Հեռացնել, հեռացնել ռետինով։ Ջնջել։ Ապրես։ Ապրես, շարունակեք։ Այնքան հաջող Գեղձը որ կա, վզի վրա, ինչ է, ապրես։ Ինչ ես գնում, որ հիշես։ Ստոպ, ստոպ, բրավո, բրավո, բրավո։ Դրանք ուղղակի ձեռնոց են նետում ձեզ, սիրելի ընկերներ։ Ուղ, ես ինչ լավն է։ Ողկույզը խի է քո սիրած բառը։ Չգիտեմ։ Այ այսպիսի էմոցիաներ են պետք, շատ ապրեք, 8 միավոր առանց որևիցե սխալի, կանոնների մեջ շատ ապրեք։ Թամարա, ոգևորվեք ձեր հակառակորդների խաղից, հավաքվեք։ Ինչ եք ուզում Տանը ինձանից։ պարապել ենք 75 տարի, հասկանում եք, Թամարա։ Ինչ ես տարիքս անպայման շեշտում։ Թամարա, մեկ րոպեն սկսված է։ Տանիքի ամենավերևը ի՞նչ է։ Տանիքի ամենա Տանիք, մյուս, տանիք, հոմանիշը։ Կռիշ։ Ասա ինչի մեջ, ինչ, փոխում եմ բառը, ինչի մեջ է պահված այդ երեխեն, փափուկ շատ։ Բամբակ։ Բանը, կենդանի է, սպիտակ, շունը չի մյուսը։ Կենդանի է, գայլ։ Շունը չի մյուսը, ավելի Կատու։ Կատու։ Կատու, ինչ կատու կա Արևմտյան Հայաստանի մեջ։ Վանակատու։ Ապրես։ Ճիշտ է, շարունակեք։ Բանը, որ գրում ես նիկնեյմը, ինչ ես, ոչ, հետո գախնաբառը մյուս է, ոնց են ասում, գախնաբառ։ Նայ, վերմակով քեզ ինչ ես անում։ Ծածկել, ծածկագիր։ Ապրես։ Բանը վերցնում ես, վերմակը վերցնում ես ու մի լավ ինչ ես անում ամառը, որ սենց Չփխում եմ։ Չէ, որ բոլոր փոշիները գնան։ Թափ տալ։ Ահա, թափա ինչ։ Թափահարել։ Ապրես։ Ճիշտ է, ճիշտ է, Բանը, ճիշտ է։ կենդանի, չէ, կենդանի մյուսը, որ ասել էինք նոր, ինչ է։ Կատուն։ Ահա, այդ բառով ա սկսում, այդ Կտուր։ Այո, ճիշտ է, ստոպ, ոնց կարելի Մի րոպե, կտուրը աշխատանքի մյուսը։ Շարունակի, շարունակի, մի Վերջացել ենք։ Շարունակի, շարունակի։ Ժամանակը վերջացել է։ Շարունակի։ Կտուր, թելո։ Դե թռել էր գլխից։ Էլ չթողես տուն կտուր։ Բայց ես դե շնորհավորում եմ, Թամարա, շատ լավ եք բացատրել, շատ լավ եք բացատրել, գոնե 2 միավորից ավել եք վաստակել։ Դե լավ ենք Կարելի ասել 5 միավոր վաստակել եք այս շրջանում։ Դե ինչ, Նարեկ, ձեր հերթն է, ես ձեզ մաղթում եմ լավ խաղ եւ ժամանակ չկորցնելով ասում եմ, 1 րոպեն սկսված է։ Գնաց։ Ինչով ենք մատիտը Սրիչ։ Ապրես։ Որ կինը տղամարդու հետ բաժանվում է։ Այդ ո՞րն է։ Ամուրի, ամուրի։ Չէ, բաժանվում է։ Այդ բառը 4 ես, դե մի 4 բառը ճիշտ ես ասում։ Ամուրի, ամո, Պսակվել։ Պսակվել, ամուսնանալ։ Հետո բաժանվել։ Ամուսնալուծվել։ Դե դի որպես Ամուսնալուծություն։ Ապրես։ Ճիշտ է։ Ինչ ենք կարամ ասեմ, թե չէ։ Հոմանի, արա թու։ Էй։ Բանը, որ բան ես անում։ Մկրատ։ Չէ, գործողությունը, դրանով որ անում ես, մկրատով ինչ գործողություն։ Կտրել։ Ապրես։ Բանը, կենդանի է, որ մտնում է արանքները։ Մուկ, կռիս։ Ահա, այդ ասել ես ու իրա հետևի ինչ կա։ Պոչ, մկան պոչ։ Ապրես, բանը կա, որ բառը ունենում է իրա արմատը, բանը, չէ, ուրիշը, հոմանիշը, հականիշը։ Ապրես, մեր վզից, կտորից է։ Կտորից, հագուստ, շարֆ, շարֆ, շարֆ։ Չեն կարող կապել։ Օձիք, օձիք է։ Փողկապ, փողկապ։ Օձիքը Բայց շատ լավ էր, շատ լավ էր։ Դե մենակ փողկապը չենք, ներկապն։ Թելման, հավաքեք ձեզ, մենք ձեզ շատ սիրում ենք, հավատում ենք, հələ որ։ Եվ տալիս ենք ընդամենը 1 րոպե, որպեսզի բացատրեք Թամարա Պետրոսյանին։ 1 րոպեն սկսված է։ Այն որ պատաներ դիմացը կախված է լինում, քաշում ես այս կողմ, այն կողմ, որ պապին մահացավ, քեզ ինչ թողեց։ Բան, կտակ։ Չէ, մեծ ժառանգություն։ Ապրես։ Ինչ որ մեկին որ կանչում ես իրա ինչով։ Անուն։ Հիմա իրան այդ ինչ ես ասում, շատ բան է, չեմ բացատրում։ Ազգանուն, հայրանուն, մայրանուն։ Դարփին ինչն է ծեծում։ Երկաթը։ Հա, հիմա սխալ եմ կարդացել բառը։ Մարմնի մեջ ինչեր է գնում, արյունը ինչերի մեջով է գնում։ Երակ։ Բանում, Հյուսիսային պողոտայի կողքը ինչ կա ջրով։ Կարապիլիճ։ Ճիշտ է, ճիշտ է, շարունակեք։ Դեմքին ինչ է լինում, դեմքին ինչ է լինում։ Ճիշտ է, շարունակեք։ Միկելանջելոն Դավիթը ինչ է արել։ Քանդակել։ Ճիշտ է։ Ինչը մնաց, ինչը մնաց։ Երրորդ բառը։ Հա, տակ, այդ Անուն։ Անունի նման է, բայց ոնց որ իրան այսպես են ասում, չէ, Դիմելաձև։ Չէ, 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 չեմ կարող բացատրեմ, ժամանակն էլ գնում է, ջրի վրա որ գնում է, այդ ինչ է։ Նավ, նավանում, անվախ, անվանում, անվանում ընդամենը, անվանում։ Շատ ճիշտ բացատրեց նավի պահը Թամարա, բայց ապրեք։ 6 ճիշտ պատասխան, 6 միավոր վաստակեցիք։ Շրջանը ամփոփենք ձեզնով, Զիրոյան, պատրաստ եք։ Այո, այո։ Քանի որ դուք իմ 1000 տարվա ընկերն եք, ես ձեզ տալիս եմ 1 րոպե ժամանակ։ Շնորհակալ եմ։ Ինչը բացարա։ Պատուհանը։ Ապրես։ Գորիսը քո ի՞նչն է։ Քաղաքը, հայրենիքը, ծննդավայր։ Ուրիշ ձև, որտեղ ապրում ես։ Ապրել, ապրելատուն։ Ծննդա։ Մի խանգարեք։ Չէ, մի րոպե։ Արա սրիչը ի՞նչն է իր անում։ Մատիտ։ Ապրես, բան, երբ որ սպի ա մնում, դրանից առաջ ի՞նչ է։ Վերք։ Դրանից առաջ, երբ որ գազի վրա է լինում։ Եռալ։ Ինչ եղար։ Վարվել։ Ուրիշ ձև, ինչ ստացար։ Ինչ ստացար։ Ինչ ստացար։ Ինչ ստացար։ Ինչ ստացար։ Լավ, ուրիշ ասա։ Բան, սարերում ա լինում, կենդանի ա։ Ոչխար։ Չէ, սարերում ա լինում, պոզեր ունի։ Կով։ Չէ, Այդ։ Ուրի մյուս մի հատ Այդ արջուր։ Մի հատ Ինչ այդ, ինչ այդ։ Ինչ այդ։ Ինչ այդ։ Արա, լսի, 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 թիվով ուրիշ հաղորդում կա, ամեն կիրակի օրը լինում է, անվանում Լրավ է։ Երկար, ես քեզ հիմա բան եմ ասում, դու չէ, ինչ ես անում։ Չեմ լսում, չեմ հասկանում, չեմ ընկալում։ Ապրես։ Արե Գորես միշտ է։ Բնակավայր։ Ինչ լավ եք խաղում, ամենասիրածս պահը Զիրյանը, որ բան ասում։ Այ գազի վրա։ Խոտ է ընկնում։ Այրված։ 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 Բայց շատ ապրեք, Հա, ընկերներ, շատ ապրեք, շատ լավ փուլ ունեցանք, շատ էմոցիոնալ, կարծես թե հավասար խաղ է Արա ընթանում։ բնակավայրը։ Դե ինչ, առաջին փուլը ավարտված է 18-17 հաշվով, առայժմ առաջ են Զիրոյանը եւ Նարեկը։ Եկեք ծափահարենք։ Ծափարում։ Երկրորդ փուլը բավականին բարդ է առաջին փուլից։ Մենք գնանք երկրորդ փուլ, տեսնենք ինչպես հանդես կգան այս հրաշքները։ Իմ ընկերների հետ մենք հասանք երկրորդ փուլ։ Ներկայացնեմ երկրորդ փուլի կանոնները։ Մասնակիցներից յուրաքանչյուրն իր թիմակցին պետք է մեկ բառով հուշի քարտի վրա գրված բառը։ Եթե հաջողվի, թիմը կստանա 5 միավոր։ Եթե չհաջողվի, խաղի իրավունքն անցնում է հաջորդ թիմին։ Մյուս թիմի մասնակիցը կարող է ավելացնել եւս մեկ հուշող բառ, որպեսզի իր թիմակիցը կարողանա գուշակել։ Եթե հաջողվում է, նրանց թիմը ստանում է 4 միավոր։ Եթե չի հաջողվում, խաղի իրավունքը կրկին անցնում է մյուս թիմին։ Այսպես 4 անգամ, եւ ամեն անգամ միավորները նվազում են։ Պարզ է այս փուլը։ Այո։ Մենք կսկսենք պարտվող, առայժմ չհաղթող թիմից։ Որոշեք ձեզնից ով կուզի սկսել, Թամարա դուք թե Թելման դուք։ Կսկսեմ։ Դուք կսկսեք։ Դե ինչ, Թամարա, սկսեք։ Դրեք բառը։ Մեկ բառով։ Թռչուն։ Թելման։ Փյունիկ։ Փյունիկ։ Ոչ, փյունիկը չէ։ Լավ։ Շարունակենք, քարտը փոխանցեք Զիրոյանին։ Նայեմ։ Մեկ բառով, այո, խնդրեմ Զիրոյան, Նարեկ ուշադիր։ Այո, այո։ Կարող եք հնչեցված բառեր օգտագործել, եթե ձեզ պետք են։ Թռչուն, Այո։ գունավոր։ Նարեկ, 4 վայրկյան ունեք ընդամենը։ Դեն ամենապարզն է գալիս մտքից։ Հենց հիմա պատասխան։ Թութակ։ Ոչ, ոչ, թութակը չէ։ Թամարա կարող եք հնչեցված բառեր օգտագործել, պարտադիր չի նորից բառը Թողեք կարդաք։ նայեմ, ես տրամադրում եմ։ Նորից կարդաք բառը։ Մոռացել է բառը Թամարան։ Հնչեցված բառերը կարող եք օգտագործել։ Թռչուն, գունավոր, թութակ չէ ու բազմափետուր։ Վաու։ Սիրամարգը։ Այո, բրավո, բրավո, Թամարա։ Բա ինչ է։ Ապրեք, ապրեք Թամարա, բազմափետուր, շատ լավ բացատրեցիք, բազմափետուրը մեկ բառ է։ Բա ինչ։ Դե ինչ, շնորհավորում եմ Թելման եւ Թամարա, դուք վաստակեցիք 3 միավոր։ Իսկ հիմա շրջանը անցնում է ձեզ, պարոն Ալեքսանյան։ Հա, հա, հա։ Մեկ բառով, մեկ բառով։ Մի լացիր, մի լացիր։ Մեկ բառով։ Վստահ ես որ կասեմ։ Դասախոս։ Պարոն Զիրոյան, ինչ է կատարվում ձեր գլխում։ Մասնագիտություն։ Վատ պատասխան չէր, բայց ոչ։ Թելման, կարող եք կարդալ բառը, ինչ սիրուն եք նայում Թելման ինձ։ Դասախոս։ Մասնագիտություն։ Աննա Ռաշիդովնա։ Երկու բառ եք օգտագործել, Թելման, Աննա Ռաշիդովան երկու անուն է։ Մեր հաղորդման սցենարիստը չի կարողանում կարճ, լակոնիկ շփվել։ Դրա համար շրջանը անցնում է ձեզ, Նարեկ։ Խնդրեմ։ Ասա, Նար ջան։ Դասախոս։ Ահա։ Մասնագիտություն։ Ահա։ Վալս։ Դասախոս, մասնագիտություն, վալս։ Վալս։ Պար։ Տոմա, ունեք պատասխան։ Պարուսույց։ Այո, Այդ Անդրաշիկն է, արդեն հասկացա, պարուսույց։ Վայ։ Ընկերներ, դուք 3 միավոր եք վաստակել, քանի որ առանց հուշելու է, այլապես 4 կվաստակեիք լավագույն դեպքում, բայց շնորհավորում եմ 3 միավոր, որովհետև շրջանը փոխվել է, Թելմանը խաղի կանոններից դուրս է գործել և միավորները նվազել են։ Չեք հիշում կանոնները, Թամարա, ուշադիր եղեք իմ խոսքերին, ոչ միայն այստեղ, նաև առօրյայում ուշադիր եղեք իմ խոսքին, Թամարա։ Նմանապես։ Թելման, ձեր հերթն է մեկ բառով ձեր խաղընկերոջը բացատրեք, ինչ է գրված։ Մտորումների մեջ է։ Բարձ տամ։ Ոչ։ Թելման, անալիզների պատասխան ես կարդացել, սա ինչ ռեակցիա է։ Ծառեր։ Անտառ։ Փոխանցեք քարտը։ Ծառեր, անտառ, նայողը։ Զիրոյան։ Պահակ։ Խնդրեմ։ Մոտ էի։ Անտառ։ Անտառապահ։ Այո, ինչ ափսոս, Երկրորդ։ ափսոս։ Ինչ ափսոս, Զիրան, ամփոփենք փուլը կրկին։ Ձեզանով վերցրեք բառը, կարդացեք և բացատրեք մեկ բառով։ Գրքեր։ 4 վայրկյան ունեք։ Մատենադարան։ Ոչ, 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 ոչ։ Գրքեր։ Մատենադարանը, Եվ մեկ մի վայրկյան։ Հա։ Շատ կարճ ժամանակում մոռանում է բառերը։ Դե որ ասում եմ, տարիքս մի հիշացում։ Տարիքն իրեն ասում է ինչ խոսք։ Ձեռագիր։ Մագաղաթ։ Ես գիտեի, որ մագաղաթ եք ասելու, Զիրոյան։ Ձեր հերթն է։ Գրքեր, մատենադարան, ինչ ասացիր, Տոմ։ Ձեռագիր։ Ձեռագիր։ Կնիկ։ Կնիկը խառն է ցաղ իրար։ Ընթերցասրահ։ Ոչ, ընթերցասրահը չէ։ Եվ ամփոփում ենք փուլը։ Նայ, գրքեր, հիշի մենակ էդ, գրքեր, ձեռագիր և զարգացում։ Գրքեր, Ձեռագիր, ձեռագիր, զարգացում։ զարգացում։ Պատասխան։ Տպագրեր։ Այ, շատ մոտ եք, Թելման, տպարան։ Տպարան։ Այ, ես ասում եի արդեն։ Ափսոս, ափսոս, շատ, շատ բարդ էր։ Ամփոփեցինք, ամփոփեցինք նաև երկրորդ փուլը։ Ուզում եք հնչեցնեմ փուլի արդյունքները։ Այո։ 10-0 հաշվով երկրորդ փուլում հաղթեցին Թամարան և Թելմանը։ Ծափարի։ Մինչ մենք կգնանք երրորդ փուլ, հնչեցնեմ խաղի արդյունքները։ 27-18 հաշվով առայժմ առջևում են Տոման և Թելմանը։ Դե ինչ, անցնենք երրորդ փուլ։ Ուրախ և զվարթ մենք հասանք երրորդ փուլ։ Իմ սիրած փուլը, որովհետև այստեղ ընտրության հնարավորություն ունեն մեր մասնակիցները։ Ներկայացնեմ երրորդ փուլի կանոնները։ Այս փուլում քարտերը բաժանված են որոշակի թեմաների՝ առածներ և ասացվածքներ, ստեղծագործություններ, աշխարհի շուրջ։ Յուրաքանչյուր քարտի վրա գրված է 4 բառ։ Մասնակիցը պետք է ընտրի թեման և 1 րոպեում իր թիմակցին բացատրի համապատասխան բառերը, չօգտագործելով բառարմատ և թարգմանություն։ Եթե հաջողվում է 1 րոպեում քարտի բոլոր բառերը բացատրել և դեռ ժամանակ է մնում, իրավունք ունեք վերցնել հաջորդ քարտը։ Յուրաքանչյուր գուշակած բառը մեկ միավոր է։ Հրաշալի է։ Դե, օրինակ, տեսեք, երկրորդ փուլում դուք եք հաղթողը, Զիրոյան, հիմա դուք զիջում եք նրանց, և ես իրավունք եմ ձեզ տալիս, որպեսզի դուք սկսեք այս փուլը, որոշեք ձեզնից ով է սկսելու, Նարեկը թե Զիրոյանը։ Զիրոյանը։ Ես եմ սկսում։ Զիրոյան, կարող եք ընտրել թեման։ Առածներ և ասացվածքներ, ստեղծագործություններ, աշխարհի շուրջ։ Աշխարհի շուրջը։ Լավ։ Աշխարհի շուրջ։ Աշխարհի շուրջ։ Դե ինչ, Զիրոյան, ես ձեզ որպես վաղեմի ընկեր տալիս եմ 1 րոպե։ Ամեն ինչ արեք, որ անցնեք հաջորդ քարտին։ Լավ։ 1 րոպեն սկսված է։ Մուլտֆիլմ էլ կա, կենդանները, որ ընկնում են այդ Մադագասկար։ Ապրես։ Ես ուր եմ գնացել երկու անգամ։ Իտալիա։ Իա, չէ, երկու անգամ։ Մեծ երկի, ահա, Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Քաղաքներից ասա։ Լոս Անջելես։ Ապրես։ Կանադա։ Բանը, լողալու տեղերից ասա մեծ, որ կա։ Օվկիանոս։ Չէ, ավելի փոքրը։ Ծով։ Ահա, անունները թվարկի։ Կասպից ծով։ Ուրիշ։ Պարսից։ Լիտվայի կողմն ան գնում։ Կասպից, Բալթիկ։ Ապրես։ Բանը, այնտեղ երգում են, սենց շամանները երգում։ Աֆրիկա, Չէ, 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 ավելի շատ, Շատ լավ հերոս կա այնտեղ, անուն կա մի հատ հայտնի, ասա։ Ղուբա մուբա, նա։ Չէ, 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 ավելի շատ Մալազիա, մոտ ես, մոտ ես։ Մալթա, Ուրիշ ձև, ուրիշ ձև։ Բանը, ուրիշ ձև, ուրիշ ձև ասա։ Մալի։ Չէ, մյուսը, չէ, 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 մյուս ձևը։ Չինգիսխանը որտեղից է։ Չինգիսխանը։ Բա, օրը, ուրիշ ասա։ Չէ, չեմ կարող, դա մնացի, ասա։ Մոզամբիկ։ Չէ, ուրիշ, ուրիշ, ուրիշ։ Չինգիսխանը Մոզամբիկ։ Ասա։ Մալ, մալ, Վասի, թաթար ինչ արշավանքներ։ Մոնղոլ, մոնղոլ։ Այո, ստոպ, ստոպ։ Օպրեք, Ինչի օգնեցին արա, նրան։ օպրեք, Ես բարի։ Ես բարի, ծափարենք Թոմային, ոչ թե Նարեկին։ Նարեկ, Կանադան ես գիտեմ Չինգիսխանը մենակ։ եթե հիմա ողջ լիներ, պատկերացնում ես ինչ կաներ, որ դու իրան կանադացու Դե այդ բան դեղ դե ես դրել։ դնում է, չէ՞։ Ով կա այնտեղ, ով ա եղել։ Դե ինչ, բոլորիս օգնությամբ, բոլորիս Մալթա։ համայն Ճիշդ է, սենց գնում է Մալթա։ Մալթա։ Սենց Մալթա չեն գնում։ Ոչ էլ սենց մալթիներ սենց են են գնում։ գնում։ Վախ, նա։ Բոլորիս օգնությամբ, համայն Այո։ հայության օգնությամբ դուք վաստակեցիք 4 միավոր։ Թամարա, պատրաստ եք։ Դուք պետք է ընտրեք թեմա։ Նայ։ Աշխարհի շուրջ։ Հա։ Աշխարհի շուրջ։ Հա։ Գնացինք։ 1 րոպեն սկսված է։ Հա, Ամերիկա Միացյալ Նահանգների մայրաքաղաքը։ Վաշինգտոն։ Ճիշտ է։ Բանը, մի րոպե, այն որ միսը, ինչ ես անում շշերի վրա։ Խորովել։ Այ դրանով երկիր Խորովածիա։ ապրես։ Ճիշտ է, ճիշտ է, շարունակեք։ Շատ լավ եք բացատրում, սովածացա։ Մի րոպե, բանը, մեջտեղով, երկրագնդի մեջտեղով ի՞նչն ա գնում։ Հորիզոնական գիծը։ Չէ, չէ, նայ, կա, մի րոպե, ասում ես բարի ինչ։ Բարի գիշեր։ Չէ, ընդհակառակը, որ ցերեկն ա լինում։ Բարի լույս։ Ցերեկն ա Բարի առավոտ։ Վայ, կլոր ա, բարի ինչ։ Կլոր։ Բարի կլոր։ Այ, Բարի Բարի արև։ լսի, կա ներքին խավ, կա վերին խավ ու ինչ կա։ Միջին խավ։ Ահան, այդ բառով ա Հա, սկսվում։ միջ Միջօրեական։ Այո։ Բանը, նայ, կա, բանը, բանը, գագաթա մեծ։ Էվերեստ, Ջոմոլունգմա։ Չէ, պասի, ֆրանսերեն աղջիկը ոնց են ասում, չէ, չէ, չես կարողանալու ասես, մի րոպե, Ստոպ։ Իսկ ոնց են ասում ֆրանսերեն աղջիկը։ Աղջիկան դիմում են էլ։ Էլ, Էլբրուսն է։ Էլբրուս, Էլբրուս։ Ազեզետի։ Միջօրեականը գուշակեց Թելմանը իմ օգնությամբ, բայց դուք արդեն ունեք կանոններից դուրս խաղ, Թամարա, դուք օգտագործել եք մեջտեղ բառը։ Միջօրեական մեջտեղ։ Բառ արմատ կա։ Կներեք։ Այս անգամ ներում ենք, բայց դա ձեզ է վնաս, բայց դեռ առջևում ենք։ Մեզ ոչինչ չի վնաս։ Զիրոյան ջան, ձեր հերթն է։ Այսինքն, Նարեկ ջան, ձեր հերթն է։ Ստեղծագործություններ։ Ստեղծագործություններ։ Վստահ եք, որ Զիրոյանը, ինչպես ասում են, տական տուս կկյա։ Կշակալու 100%։ Հա։ Եշ։ Դե ինչ։ Մինա եշ։ Եթե վստահ եք, Նարեկ, ինձ մնում է ասել, 1 րոպե ունեք։ Բանը, այ մամեր, Հովհաննես Թումանյանն ա գրել։ Սկիզբը մոռացա, շատ հայտնի ստեղծագործությունն ա, որ Սասունցի Դավիթը չասե գողգող եկավ գնաց։ Հեյ, պարոն Ականջար, Ջարեք, թափառական աշուղի, սիրուն տիկնակ ջարեք։ Գետը չէ, ուրիշ ոնց ա։ Սպասի, սպասի, հեյ, վայ։ Մյուսը ասա մինչև գա էդի։ Նայ, նայ, էս նոր սերիալ ա, ռուսական սերիալ ա, աղջկա անունով։ Տոմանը նկարվել ա, ասում ա մեջը։ Վայ։ Չեմ հիշի։ Նարինե Աբգարյանն ա գրել։ Ինչ ենք վառում, որ լույս տա։ Կրակայրիչ։ Չէ, այդ բանը։ Մոմ։ Հա, այդ ա տառվա։ Հետո Այբուբենի առաջին տառվա։ Մագիկյան։ Չէ, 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 մյուսը, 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 մյուսը։ Մոտիկ եք, մոտիկ եք։ Լավ, անցեք ուրիշ բառ, Բանը, նայ, քոշի տենց musical ա։ Մեր Ազատության հրապարակում ինչ մեծ շենք ա սիրում։ Անտոնիո Բանդերասն ա երգել։ Սիմֆոնիկ կա ու բանը։ Ինչ շենք ա, որտեղ Օպերայի ուրվականը, ստոպ, ժամանակը ավարտվել է։ Օպերայի ուրվականը, Ոյ, դժվար ա։ Վենետիկի վաճառականը, Մանյունյա եւ Թմբկաբերդի առումը, ինչպես չեկավ ձեր մտքին այդ հրաշք գործը։ Ապրես, Նարես։ Ափսոս, ափսոս, ոչ մի միավոր չվաստակեցիք, բայց մենք ունենք երկրորդ շրջան այս փուլում, այնպես որ չտխրեք։ Թելման, քմծիծաղ էիք տալիս ձեր հակառակորդին, տեսնենք դուք ինչ կարող եք անել։ Հիշեցնեմ, ես մոռացել էի կտուր բառը։ Այո։ Այո, այո։ Լավ, ինչ ընտրեմ։ Աշխարհի շուրջ ընտրեմ։ Քեզ տենց հարմար, տենց հա, բա չգուշակեմ ոչինչ լավ։ 1 րոպե ունեք, Թելման։ 1 րոպեն սկսված է։ Բանը, Գյումրի։ Երևան։ Չէ, Լենինական։ Ուրիշ ձև, մի հատ էլ ուրիշ ձև, կատու, Մուկ, շուն, կատու, ահա, այդ տառով։ Շիրակ։ Բանը, այն Խես մի բառով բացատրում, լիքը բառերով այն կղզին, որ այն կղզին, որ վրեն ընդամենը մի պետություն է։ Ոնց Ներքևը Նոր Զելանդիայի կողքերը, այդտեղ մի հատ Ավստրալիա։ պետություն է, ապրես։ Այն գետը, Ասել ես, ասել եք բառը, գետ բառը հնչեցրել, առաջինը բացատրեք եւ ավարտեք։ Հայկը ում սպանեց։ Բելին։ Բացատրեք, դեռ ժամանակ ունեք, այդ մեկ բառի համար բավական է շատ։ Բել B-ով է սկսվում։ Հա։ Պետությունա, քաղաքա, ինչ է։ Չգիտեմ, ասա, ասա չգիտեմ։ Ինչ է։ Դե B, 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 B-ով է սկսվում, երկրորդ տառը բացատրում։ Այդ արդեն կա, 3 տառն էլ կա։ Բել։ Ահա։ Ինչից ես հոտ քաշում, որ Ջուզեպե ով, Ջուզեպե։ Վերդի։ Ահա, այդ տառը։ Բելվեդեր։ Ահա, ճիշտ է, ճիշտ է, ճիշտ է, ճիշտ է։ Բելվեդեր։ Հաջորդ քարտին չեմ կարող։ Բելվեդեր։ Քանի որ ես երկու թիմին էլ շատ եմ սիրում, երկուսին էլ փորձում եմ օգնել։ Այո, փոքր շնորհակալ շատ է։ ենք։ Շնորհակալ ենք քիչ, մյուս անգամ բամբաներկա եւ բանով եկեք։ Բայց այս փուլը ունի երկրորդ շրջան։ Օ, Զիրոյան, ընտրեք թեման։ Արվեստներ, ոնց ասվածներ, ստեղծագործություն։ Աշխարհի շուրջ։ Աշխարհի շուրջը, հա։ Աշխարհի շուրջ։ Հա։ Ես ձեզ տալիս եմ 40 րոպե։ Շնորհակալ եմ։ 1 րոպեն սկսված է։ Երգ կա, Ամերիկայում քաղաք կա, դա Նյու Յորք։ Ապրես։ Ինչը ծնկներս ծալվում է, ինչ ասելիս։ Հայաստան։ Ապրես։ Ճիշտ է։ Ավելի տեմպով, ավելի տեմպով։ Մեծ օվկիանոսի փոքրը։ Ծով։ Ահա, անուններ ասա։ Էլը Կասպիցը չի, ես այդ երկրորդ Բանը, եկել եմ, Կասպիցը։ Հայկոն։ Չէ, Հայկոն, երգիչը, ռաբից երգիչը, որտեղ։ Սպիտակից, Ահա, սպիտակ ծով։ Ապրես։ Բանը, Արտաշատի մայրուղիով ուղիղ գնում ես աջի վրայի եկեղեցին, ասա։ Նորավանք։ Չէ, Խոր Վիրապ։ Ապրես։ Անցեք մյուսին, ապրեք։ Բան, Թութանհամոնը, Եգիպտոս։ Կահիրե։ Բանը, Եգիպտոսը ճիշտ է, որտեղ են թաղված, Եգիպտական բուրգեր։ Ճիշտ է, ճիշտ է, շարունակեք։ Դուբայ բարձրահարկ շենքերը որտեղ Բուրջ Խալիֆա։ Չէ, մյուսը, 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 մյուսը։ Դուբ Աբու Դաբի։ Ապրես։ Ճիշտ է։ Բանը, Լևանդովսկի որտեղից է։ Լեհաստան։ Ապրես։ Ճիշտ է։ Օվկիանոսի փոքր։ Ծով, ծովածոց։ Բանը, այն փուչուր մարդիկ որ ապրում են։ Ստոպ։ Այն փուչուր մարդիկ։ Ճապոնական ծով, ճապոնական ծով։ Բայց բրավո։ 7 միավոր վաստակեցիք, շատ ապրեք։ Հասկանում եք, այս փուլում այսպես պետք է խաղալ։ Նստած է։ Այն որ, ապրեք։ Թամարա, ընտրեք թեման։ Ինչ ընտրեմ, Թելման։ Ինչ ուզում ես։ Է, հա։ Ինչ ուզում ես ընտրել։ Դե ինչ անեմ, Օրինակ, որ ուզում ես քո բաներից անեմ։ Որ ուզում ես։ Աշխարհագրությունից Որ ուզում- գնանք։ Լավ, աշխարհագրություն։ Աշխարհի շուրջ, Տոմա։ Հա, գնացինք։ Դե ինչ, 1 րոպեն սկսված է։ Օй, այ ասա, նա եկեղեցու մեծը որն ա։ Մեծը, որ մի քանի հատ եկեղեցիներ ա միասին, վայ, Գանձասարը ինչ ա։ Վանք։ Ահա, այ վանք ա, բայց Սյունիքում ա գտնվում, շատ հայտնի։ Աղջկա անունով։ Աղջիկ ասա, աղջկա անունով Հավաքվի ասա։ խաղա, Թելման։ Ռուսաստանի մայրաքաղաքը։ Մոսկվա։ Բանում սկանդինավական մի հատ լուբոյ երկիր ասա։ Տենց օղի էլ կա, օղի կա տենց։ Նորվեգիան չի, մյուսն ա։ Նորվեգիա, Իսլանդիա, Բան ունի, տա սաունա ունեն։ Շվեդիա, Սաունա ունեն։ Ֆինլանդիա։ Ապրես։ Բանա, մի հատ նայ, բանա, ծակի մյուսը ինչ ա։ Անցք։ Ահա, եւ H2 օն ավելացրու դրան։ Ինչ Օդանցք։ H2 ջրանցք, ջրանցք ա, բանա, ինչ ա, այն որ ջրանցք ա, այն որ բոլորս գիտենք դա որ Նեղոց։ Չէ, Շուեզի ջրանցք։ Ահա, ապրես։ Ճիշտ է, ճիշտ է։ Բանա, աղջկա անուններ ասա։ Իմ անունը ինչ ա։ Հռիփսիմե։ Իմ աղջկա, իմ անունը ինչ ա։ Թամարա։ Մյուսը։ Տոմա։ Ահա, Տ-ով ա սկսում, ինչ վանք ա։ Տաթևի վանք։ Ապրես։ Հա, անցեք մյուսին։ Բանը, Իռլանդիայի մայրաքաղաքը։ Տաթևի վանքը ինչ երկար ձեզանից ժամանակ տարավ, Թելման։ Կտուր բառի նման։ Այո, կտուր բառ, Տաթևի կտուրից քեզ մի օր նետելու ենք դեպի, հեսա տեսնենք մյուս բառը, որը չեք գուշակելու այդտեղ։ Սուեզի ջրանցք։ Սուեզի ջրանցքը ապրեք։ Ջրանցքը ինչ խոսք։ Ապրեք, բրավո, բրավո։ Էդ էլ կտուր չի, որ չի։ Դե ինչ, Նարեկ, հերթը հասավ ձեզ։ Այս անգամ տեսնենք ինչ թեմա եք ընտրում։ Չէ, տարբերի աշխարհի շուրջ։ Աշխարհի շուրջ, կարծես թե աշխարհի շուրջը բոլորիդ հարմար է, այսօր դե բոլորը ճամփորդում եք եւ գիտեք գոնե երկրի մայրաքաղաքները։ 1 րոպեն սկսված է։ Բանը, ես որտեղից եմ։ Գորիս։ Բանը, Սիսիանը, բան, ընդհանուր ինչ է։ Օրինակ կա դրա Սյունիքի մարզ։ Այո, կարճ։ Սյունիք։ Կրիստիանոն որ երկրից է։ Պորտուգալիա։ Ճիշտ է։ Բանը, նայ, ինքը երկրագնդում մի հատիկ, որ տորթ ինչեր ես բաժանում։ Մաս։ Չէ, կարճ, բանը, կամ այդ վարագույրի տեսակ կա, է։ Ինչ է։ Չէ, ինչերից է կազմված ինքը։ Շերտ, շերտ, Ապրես, հիմա դրա այդ, որ երկրագնդում կա դրա բանը ոնց որ։ Սողացող կենդանին ոնց է։ Օդ, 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 Չէ, ինչ է։ էդի ինչ է։ Օդի շերտ։ Չէ, այն կենդանին որ վրան պուտիկներ ունի, ինչ է։ Պուձել, չէ։ Զատիկ։ Զատիկ։ Այո, այո, հիմա այդ երկրորդ տառն է դա։ Շարունակեք, շարունակեք։ Մյուս ասա։ Օդա, օդա, ինչ, օդա։ Անցեք ուրիշ, անցեք ուրիշ։ Բանը, դե հիմա բանի Հեմինգուեյի ստեղծագործությունը Սարա ինքը Ստոպ, ստոպ, ստոպ։ Կիլիմանջարոն։ Ափսոս, ափսոս, հազար ափսոս, որ չկարողացաք բացատրել։ Օզոնային շերտ։ Դե ինչ, Առաքելյան, ամփոփենք այս փուլը, ընտրեք թեման։ Ես առաջարկում եմ ռիսկի գնանք։ Այդտեղ թեմա չունենք։ Առածներ եւ ասացվածքներ։ Օй, գնանք։ Բայց չգիտեմ Առածներ եւ ոնց եմ ասացվածքներ։ Ես էլ չգիտեմ ոնց եմ գուշակելու, ես չի տենց բան եմ շատ։ Բայց դե ոչ։ Եթե զգաք շատ ենք խայտառակ լինում, Կգնանք տաղավարից։ Դե ինչ, Թելման, ինձ մնում է ասել, 1 րոպեն սկսված է։ Բանը, ինչը ծակը չէր մտնում։ Մուկը։ Ահա, հիմա Մկան ծակին 1000 դրամ։ Չէ, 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 հիմա շուն Շուն ու կատուն։ Ահա, հիմա այդ երկուսի հետ կապված ինչ կա։ Շուն ու կատուն, Ֆուտբոլը, բասկետբոլը ինչեր են։ Գնդակ։ Չէ, ինչեր են իրանք։ Խաղ։ Ահա։ Մուկն ու կատու խաղալ։ Չէ, Մկան խաղի կատու, բանը, կատի խաղի մկան այն որ Ասեց, ասեց իրան։ Ասեց, ասեց։ Ինչ ասեց։ Կատվի խաղի մկան մահ։ Կատվի խաղը մկան մահ։ Ապրես։ Այո, շնորհակալություն Զիրան։ Բանը, Կիրակի ու հինգշաբթի Շաբաթը կիրակի, ուրբաթ շաբաթի շուտ եկա։ Ապրես, Հակառակը, հակառակը։ Շաբաթը ուրբաթ շուտ եկա։ Ապրես, բանը, այն որ ով ումից ինչ արեց, Աստված տեսավ, զարմացավ։ Գող գողից գողացավ, Աստված տեսավ, Հիմա զարմացավ։ մի հատ դրա հետ կապված մի հատ էլ ուրիշ բան կա։ Ձի վեր ի տառը փոխի։ Ոչ, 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 ոչ։ Ախ, ասեց ձի, Ո՞րն է։ Ոչ, այդտեղ կա ձի բառը։ Շարունակի։ Ստոպ, ժամանակը ավարտվել է։ Ձին ո՞րն է։ Ձու Ձու գողացող։ Երրորդ փուլը շատ թեժ էր։ Եկեք ամփոփենք երրորդ փուլի արդյունքները։ 11-13 հաշվով այս փուլում հաղթեցին Նարեկը եւ Զիրոյանը։ Իսկ ընդհանուր խաղի հաշիվն է 38-31։ Հաղթում են Թամարան եւ Թելմանը։ Այո։ Այո։ Բայց առջևում ունենք եզրափակիչ փուլ, սիրելի Զիրոյան եւ սիրելի Ալեքսանյան։ Այո։ Բայց պետք է հիմա որոշենք ովքեր են հանդես գալու եզրափակչում։ Նարեկ, ձեր թիմից դուք, թե դուք Զիրոյան։ Զիրոյանը։ Թամարա։ Թամարան, որտեվ Թամարան հաղթանակների ավելի մեծ փորձ ունի։ Օ, ապրես, ապրես։ Սցենարիստ է։ Սցենարիստը ու Թամարայի ներկայացումների սցենարիստն է։ Դե ինչ, Թամարա եւ Զիրոյան, իմ մոտ ընկերներ, եզրափակչում դուք պետք է ջախջախեք միմյանց։ Ես Գնանք տեսնենք ջախջախիչ եզրափակիչ։ Եզրափակիչ փուլ եւ երկու ինձ շատ հարազատ մարդիկ։ Անկեղծ ասած տխրում եմ, որ ձեզանից մեկը այսօր պետք է հաղթի, բայց ի վերջո հաղթելու է ընկերությունը։ Այո։ Չէ, տենց բան չկա, մոռացեք այդ բարի բաները։ Պիտի հաղթի ուժեղագույնը։ Ներկայացնեմ եզրափակիչ փուլի կանոնները։ Երկու ընկեր, մեկ հարց, 7 վայրկյան, 3 պատասխան։ Մասնակիցներից յուրաքանչյուրի համար հնչելու է 5 հարց, որոնցից յուրաքանչյուրին պետք է տալ 3 պատասխան 7 վայրկյանում։ Ամեն հարցին 3 ճիշտ պատասխան տալուց թիմը վաստակում է 3 միավոր։ Լավ։ Ես առաջարկում եմ քար մկրատ թուղթ խաղի շնորհիվ հաղթողը որոշի ով է սկսում։ Կարող ենք այսպես անել։ Պատրաստ եք։ Ահա։ Թամարա, Զիրան, Ահա։ խնդրեմ։ Ես որ տեսնեմ։ Հե, հե, հե։ Հե, հե, հե։ Վ, Հե, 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 հե։ վ։ Հե, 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 ա։ Ապրե, ամեն ինչ որ դուք որոշեք, Թամարա, ով Հա։ ով սկսի եզրափակիչը։ Սկսի Զիրոյան։ Շնորհակալ եմ, Տոմ ջան։ Սկսեցինք։ Թվարկիր Հայաստանին նվիրված 3 բանաստեղծություն։ Ես իմ անուշ Հայաստանի, ոյ, Ստոպ, ստոպ։ Ես իմ անուշ Հայաստանին լավ է, որ գոնե հիշեցիք։ Ահա։ Բարդ էր, դժվար է կողմնորոշվելը այդ ժամանակահատվածում։ Երկրորդ հարցը։ Միանգամից 5, տենց Միանգամից 5 հարց, այո։ Թվարկիր 3 ֆիլմ Սոս Սարգսյանի մասնակցությամբ։ Եռանկյունի, Մենք ենք մեր սարերը ու բանը, մեր Մկրտչյանի հետ որ խաղում է Ստոպ։ Ափսոս։ Աղան, աղան, աղան։ Թվարկիր 3 ծով։ Կասպից ծով, Բալտիկ ծով, Կարմիր ծով։ Ճիշտ է, ճիշտ է, ճիշտ է, ճիշտ է, ճիշտ է։ Կասպիցը լիճ է, բայց բոլորս գիտենք, որ նա այնքան մեծ է, որ բոլորը ասում են ծով, այնպես որ ես համարում եմ սա ճիշտ պատասխան։ Թվարկիր 3 ծառատեսակ։ Եղևնի, բարդի, ուռենի։ Ճիշտ է։ Եվ մեր վերջին հարցը։ Թվարկիր 3 երկնիշ թիվ, որ բաժանվում են 3-ի։ 3 երկնիշ թիվ, որ բաժանվում է 3-ի։ 3 15, 21, 28։ Ստոպ ա եղել, վաղուց ուղղակի ծիծաղում էի։ Ես չեմ խաղում։ Ոչ, Թամարա, դուք Ինչ եք ինձ ստրեսի ենթարկում, Դուք այդքան Տարոն։ հեշտ չեք փախչի մեզանից։ Ինչ է, խնդրում եմ, ես հանձնվում եմ։ Ոչ։ Բոլորը Իսկ դուք հաղթեն, ես հանձնվող գնամ։ կերպար եք արդյոք, Թամարա։ Ահա։ Ոչ։ Մենք քեզ հավատում ենք։ Բոլորս։ Թամարա, սկսեցինք։ Թվարկիր 3 musical։ La La Land, բանը, Պրիզրակ օպերի, մեկ էլ Նյու Յորք։ Նյու Յորք, Նյու Յորք է։ Չիկագո։ Ստոպ, ստոպ։ Նյու Յորք, Չիկագո։ Թվարկիր 3 ֆիլմ Արմեն Ջիգարխանյանի մասնակցությամբ։ Մեր բակը, մեր բակը 2 ու մեր բակը 3։ Մենակ մեր բակ Ինչպես երկուսում ա կարելի է, եղել։ ինչքան լավ ֆիլմեր կար, Հարսնացուն Հյուսիսից, օրինակ։ Անցնենք երրորդ հարցին։ Թվարկիր թանկարժեք 3 քար։ Ռուբին, ադամանդ և բրիլիանտ։ Չէ, Ադամանդը բրիլիանտ։ ալմազ։ Ճիշտ է։ Թվարկիր 3 թագավորի անուն։ Բան, պապ, Արտաշես, Տիգրան։ Ճիշտ է։ Եվ վերջին հարցը։ Թվարկիր 3 բառ թեր նախածանցով։ Թերագնահատել, թերաճ, թերզարգացած։ Ճիշտ։ Բրավո, Թամարա, բրավո, բրավո։ Ապրես, Տոմ ջան։ Ամփոփենք եզրափակիչ փուլի արդյունքները։ 9-6 հաշվով հաղթեց Թամարա Պետրոսյանը եզրափակչում։ Եվ ընդհանուր խաղի հաշիվն է 47-37, օգուտ Թելման Առաքելյան և Թամարա Պետրոսյան թիմին։ Շնորհավորում ենք ձեզ հաղթող և շնորհավորում ենք ձեզ չհաղթող։ Ինչպես էր, հավանեցիք մեր հաղորդումը։ Շատ բուռն էմոցիաներ ապրեցի, ես ասեմ, բժիշկ ջան։ Բայց ասեմ, որ տանից նայելուց շատ ավելի հանգիստ եմ խաղում, քան այստեղ տաղավարում լարվածություն կա, որը չի թողում ես խաղաղ մթնոլորտում մտածեմ։ Իհարկե հավես ա, հիմա սենց էմոցիաներով դուրս եմ գալիս ու նայ ինչ եմ անելու։ Աշխարհը գրավելու։ Ես դուրս եմ գալիս, առաջի պատահածի հետ սկսեմ խաղալ։ Մենք ձեզ ձեռնունայն այստեղից չենք ճանապարհի, այլ կերպ ընկերությունը նախատեսել է շատ հրաշք նվերներ ձեզ համար, անպայման կտանեք տուն։ Սիրելի հեռուստադիտող, ես էլ ձեզ հրաժեշտ եմ տալիս, կհանդիպենք հինգշաբթիի ու շաբաթի արանքում։ Տարոն Իսպիրյանը, շատ ա սիրում ձեզ։